Քանի օր դու իմ ուզած ձևով կյանքդ վայելես, այդքան ամիս ես քեզ հանգիստ եմ թողնում։ Քուրդ կարող է գիտես թե իր համար ազգային ժողովն է, երբ ուզում գալիս է գործի, երբ չուզում չի գալիս։ Մելի ջան, նորություն չկա։ Էլ ինչ որ բան կցանկանաք, պարոն Ցլիկ, աղջկերք, խմիչք, կազինո։ Կարասի ինձ շնորհավորես, ես առաջվա մի կանեմ։ Ոնց որ ասում են գժերի բախտը բերում է։ Իսկ ինձ թվում է Միկին դրիվ լավացել արդեն։ Դեռ երկար ժամանակ է պետք, որ իրա արածի հետևանքները մաքրի։ Ապեն, ոնց հասկանում եմ, դու արդեն լավ ես։ Ինձ որ էսի քո սեյֆը, դատեր թող կոդը գրեմ ու վերջ։ Այ հիմա Միկա ջան հանգիստ կգնաս։ Դոմինո շաբաթ օրը Armenia TV-ի եթերում։